աշխատում եմ դեղատանը գիշերային հերթափող ու ես չգիտեմ որ ամսեկանին մենստրուացիային ասում են մեջք բացվել ես դա չգիտեմ երբեմն լինում էին դեղատանը գալիս էին վթարներից հետո որ այնպես թեթև վթար ա եղել չեն ուզում դիմել հիվանդանոց չեն ուզում ոստիկանությունը դա արձանագրի ինչ մեղքս թաքցնեմ ես էլ ինչքան հնարավոր էր օգնում էի թե ինչ դեղեր կարելի տալ թե մի պուճուր վիրակապ կարելի էր այդ պահին անել հա այսպես փորձում էի օգնել հա ողել օրինակ ասենք ճակատը մի քիչ բացված եկել է վիրակապ եմ արել կամ բան այսպես լինում էր պատահում էր կամ սրտխառնոցով գլխացավով գլուխը տվել է ոնց է կոչվում շիտոկ բրի այդպես պատահում էր էլի հիմա եկել է ասում մեջքը բացվել է մի դեղ տուր ասում բժիշկ ջան կնոջս մեջքը բացվել է ասում եմ վթար է եղել ասում ոչ ասում եմ բա ոնց է բացվել ասում դե բացվել է Ես մտածում չի ուզում մանրամասներն ասի, որ յանի ես ոստիկանություն չդիմեմ։ Ասում եմ, լսի, ես ոստիկանություն չեմ դիմի։ Դու ինձ ասա ոնց է բացվել։ Ասում եմ, բժիշկ ջան, բացվել է։ Մի դեղ տուր, չցավա, ցավում է, չցավա։ Ասում եմ ներողություն, իսկ արյուն գալիս է, արյունահոսություն կա։ Ասում եմ, դե կլինի, էլի։ Ասում եմ, լսի, Եթե արյունահոսություն կա, ուրեմն նախ պետք է արյունահոսությունը դադարեցնել, հետո ցավի մասին մտածել։ Բոլոր դեպքերում շտապ հասցրեք հիվանդանոց։ Ասում է, չէ, բժիշկ ջան, կնոջս մեջքը բացվել է։ Մի դեղ տուր, ցավը չզգա։ Ասում եմ, շատ է բացվել։ Ինչքան է բացվել, վերքի խորությունը 100 բան։ Մեկ էլ ասում եմ Բժիշկ ջան, արդեն ժողովրդական լեզվով ասեց, որ խոսքը կանացի ամեն ամիս լինող մենստրուացիայի մասին, հա, մի ցավազրկող տուր, հա, այդպես ցավազրկողը տվեցի ճանապարհեցի առավոտյա հերթափոխին կիներ, ասում եմ սուսո, մեջքը բացվել է, ինչ է նշանակում, ասում է նշանակում մենստրուացիա, ասում դե ես ինչ իմանամ, գիշերը մեկի գլխին ու գլուխը կպել էի թե տարեք հիվանդանոց, արյունահոսությունը շտապ դադարեցնել ա պետք, հետո նոր ցավազրկել